Թուրքագիտություն քորագրով գիտակարգով գիտակարգի այս շարքում կարող եք ըսել դասախոսություններ Թուրքիայի քաղաքական պատմության մասին։ Շարքի դասախոսները անդրադառնում են Թուրքիայի պատմության մեջ առանցի չափ քննարկվող հարցերին, այդ հարցերի ուսումնասիրման խնդիրներին ու հնարավոր նոր մոտեցումներին։ Թեմա 10։ Օսմանյան կայսրությունը առաջին աշխարհամարտի վերջում։ 1917-ի ձմեռը եգանակային խիստ պայմանների ներումով ռազմական գործողությունները արևելյան ռազմաճակադում դադարել էին եւ ինչպես նախորդ անգամ ասացին Օսմանյան բանակը պաշտպանական կամ պաշտպանական դիրքերի վրա էր բայց դերյի ունենում մի իրադարձություն ռուսաստանում որը առնվազն պատերազմի հետակա ընթացքի վրա մեծ ազդեցություն աունանալուն դա պետրվարյան հեղափոխությունը կամ մարտ ամսին Ռուսական ցարական համակարգի տապալումը, որը իսկապես մեծ ազդեցություն ա թողում նաև Կովկասյան ռազմաճակատի վրա, ուրեմն Փետրվարի վերջը մարտի սկիզբը ռուսական համակարգը փլուզվում է եւ այս փլուզումը Օսմանյան իշխանությունները մեծ ցենզուչանք կամ wołkëvorëչamp են դիմավորում Իթիադականները նույնիսկ համեմատում են ռուսական ցարական համակարգի փլուզումը իթիադական 1988-ի հեղափոխության հետ եւ հավատում են, որ երկու այսպես ասած հեղափոխական ռեժիմների իշխանությունները իրենց անհնար ու ցուցաբերեն քաղաքական զարգացման մեծ ազդեցуна թողում նաեւ Կովկասում տեղակայված ռուսական բանակի կամ ռուսական զորավար միավորումների վրա, որոնք արդեն անհանգստության ինչ որ նշ ուններ ցույց են տալիս ապատերազմի ընդհացքում եւ այդ անհանգստությունները ահա գնալով դառնում են զանգվածային դասալգքումներով եւ ռուս զինվորներ ու թողնում են ճակատը վերադառնում են ռուսաստան կամ իրենց տուները։ Օսմանյան իշխանությունների համար սա ուղղակի ոսկի արիթեր, ապատերազմը վերաուղղորդելու դեպի հարավ կամ դեպի միջագետք որտեղ 1917-ի մարտին անգլիական բանակը գրավել էր Բաղդադ քաղաքը միջակետքում եւ հարավից Պաղեստինից արդեն առաջանում էր դեպի Սուրիա, դեպի ներկայիս Լիբանան։ Այսինքն Էնվեր Փաշան այդ ժամանակ, որ ինչպես ասացինք, ռազմական նախարարներ, ուզում էր այս ռուսաստանի բանկի, ռուսական բանկի բլուզը օգտագործելով, թուրքական բանկը ուղղորդել դեպի Հարավ, դեպի Միջագետք։ Իրավիճակը 1917-ի աշնանը, կմնար նոյնը, այսինքն նոյեմբեր-հոկտեմբեր ամիսների մեծ փոփոխություն դեռի չունեցել, վերայ է հասնում բոլշևիկյան հեղաշրջումը ռուսաստանում ինչպես գիտենք եւ այդ ընթացքում ուսանողական իշխանությունները Լենինի առանց բռնակցումների, առանց փոխհատցումների խաղաղության лозуնքից ելնելով սկսում են ավելի լուրջ մոտենալ ռուսական քաղշիչան խաղաղության կոչերին եւ առաջարկներին պետք է պետք չէ նաև մտահանանալ, որ 3 տարի էր արդեն Օսմանյան բանակը պատերազում էր տարբեր ճակատների վրա ու արդեն սպառված էր, սպառած էր բանակի ռեսուրսները, բանակի ամբողջ ուժը, կարողականությունը եւ ռուսական հաղօգիչան կոչերը, այսպես ասած, լուրջ ընդունելություն են գտնում Օսմանյան խորհրդարանում եւ Օսմանյան բարագլուխների խոսակցություններում։ Տրված լինելով ռուսական բանակում գոյություն ունեցող անորոշությունը, Կովկասյան քաղաքացիական իշխանությունների, որոնք այդ ժամանակ Թիֆլիսում էին, բոլշևիկներին ընդարկվելու մերժումը 1918 դեկտեմբեր 10-ը, 1917 դեկտեմբեր 18-ին կնքվում է առաջին Զինադաթարը Երզնկա քաղաքում Օսմանյան ներկայացուցչ性的 և բոլշևիկների ռուս հรามատարօչան միջև նաև Նույն ընթացքին է, որ սկսում են բանակցությունները բոլշևիկյան իշխանությունների կամ ներկայացիչների եւ կենտրոնական ուժերի միջёв Պրեսկիտովսկու, Լիտովսկաակու, որը նաեւ հայտնի է որպես Պրեսկիտովսկու բանակցությունները։ Օսմանյան ներկայացիչները ակնկալում էին այդ ժամանակ, որ Լենինի ազգերի ինքնորոշման իրավունքի ձևակերպումներից ելնելով ռուսական բանակը գետողնիկ անկղլքի ոսմանյան արավելյան նահանգները, այսինքն կվերադառնա 1914-ի ռուս-թուրքական սահման, եւ առավելագույն դեպքում նաեւ քզիչի, բաթումի, կարսի, արտահանի նահանգները, որոնք 1878-ի ռուս-թուրքական պայերազմից հետո անցել էին ռուսական վերահսկողության տակ։ Բայց մի շատ կարևոր հանգամանք կա ստեղ, որ ոսմանյան երկայացուցիչները գիտեին, որ իր Brestli Toska banaxchunneri վրա Օսմանյան կայսրությունը մեծ ազդեցություն ունենի եւ չի է է կարող ունենալ։ Հետևաբար պետք է ճկուն քաղաքականություն եւ դիվանագիտություն վարային, վախենալով որ գերմանացիներն ու Ավստրիա-Հունգարիան պատերազմը ամեն գնով ավարտելու համար կարող էին Օսմանյան պահանջկները կամ առաջարկները զիջել։ قام նույնիսկ հաշվի չառնել եւ կնքել խաղաչան պայմանագիրը բոլշևիկյան իշխանությունների հետ։ Բանացիությունների առաջին փուլում ուրեմն դեկտեմբերի վերջի սկիզբը Օսմանյան բանացնացները ներկայացում են երկու հիմնական առաջարկ՝ անհապաղ ռուսական բանակի հետ քաշում արևելյան նահանգներից Օսմանյան արևելյան նահանգներից եւ Կարսի-Բաթումի արտահանի վերադարձը Օսմանյան կայսրության։ Այս երկրորդ կետը կարեւոր էր, որովհետեւ երբ տարի բادرանցմից հետո սոմայան իշխանությունները ուզում էին բաթումի արտանին կարսի այսպես ասած վերադարձը ներկայացնել որպես ձերբերում, որպես հաջողություն, նաև ամրապնդելով իրենց ներքին լուսարանի համար իշխ, իշխանական լեգիդիմոջոնը կամ իշխանական հերինակությունը։ Ուրեմն այս նպատակի համար նախաձեռնվում է այսպես ասած Ղովգասյան գոմիդեի ստեղծումը, որը Եթե ժամանակակից բարապաշար օգտագործենք լոբիստական գազམ་ակերպությունները, որը եվրոպական տարբեր խաղակներում լոբիստական աշխատանքներ պտի պատարել Բաթումի Արդահանի եւ Գարսի Օսմանյան վերահսկողչանտակ վերադարձի համար։ Սակայն ավելի ուշագրավ է, որ առաջին փուլում Բրեստլիտովսկու բանկչություններում բոլշևիկյան բանակցություններեր ներկայացուցիչները ուղակի ուզում էին ժամանակ շահել եւ բանկչությունները ձգծկել այս փիսով սոցիալիստական հեղափոխ찬 հող նախապատրաստելու համար գեր, գերման, Գերմանիա Մերսում կամ Եվրոպայում սակայն երմանական հրամանավարական կազմը տեսնելով բոլշևիկների այս անորոշությունը, բոլշևիկների այս խուսանավումները, ուղղակի ընդհատում են բանակցությունները եւ շարունակում են ռազմական գործողчները շարժում են դեպի առաջ։ Բանակցությունների երկրորդ ֆուլը, այսպես ասած, սկսում է հունվարի սկիզբը հունվարի կեսերին, երբ բարձադառնում Լենինի ամենգնով խաղաղության հասնելու բանաձևը այդ միջոցին դիրքորոշում ոսմանյան դիրքորոշումը ամբրապնթելու եւ ոսմանյան պահանջները ավելի հստակ ձևակերպելու ներկայացնելու համար պրեստիտովսկ հասնում է ոսմանյան գայսրության մեծ եպարքոս տիեդատական 탈랏 փաշան, որը անձամբ ուզում է մասնակցել բանակցություններին եւ հետեւել բանակցությունների ընթացքին։ Հալադ պաշան ուրեմն հիմնվելով ազգերի ինքնորոշման լենինյան ձևակերպումներից հաջողվում է Օսմանյան բանակցություններին խաղոչան կամ պրեստիտովսկու պայմանագրի տեքստում դեկ, ներառել մի հոդված, որտեղ հստակ նշվում է, որ ռուսական բանակները անհապաղ պետքեր դուրս գային արևելյան նահանգներից, բաթումի, կարսի, արտահանի նահանգների ներքին ցորցերին չմիջամտեին եւ, և ստեղծային մի այնպիսի միջավայր, մի, մի այնպիսի մթնոլորտ, հantadկապես Օսմանյան կայսության հետ համադայնեցված, որտեղ Կարսի, Արդահանի եւ Բաթումի ժողովուրդները կարողանային անցկացնել հանրակրվե։ Ուրեմն մարտ 3-ին ըստորագրվում է Պրեստիտովսկու պայմանագիրը, որը Օսմանյան խորհրդարանը մեծ ողքեվորությանը, մեծ ծնցությամբ նշում է եւ ներկայացնում է որպես պาտրիազմի հաջողություն, դիվանագիտական հաջողություն։ Այժմ անոգ Օսմանյան իշխանությունները գիտեին, որ Բեստիտովսկու պատմանագրից հետո բոլշևիկները առնվազն մի արժամանակ զբաղված պիտի մնային իրենց ներքին իշխանությունն ամրապնդելով, այսինքն՝ Ռիթեր Օսմանյան իշխանությունների համար վերադարձնել այդ երեք նահանգները և աշակերտավեն նաև որ խորհրդարանուն լսումների ժամանակ գրեթե բոլոր պատգամավորները Օսմանյան ներկայացում էին ça որպես ոչ թե անպայմանորեն տարածքային ծավալապաշտություն, այլ ողակի պատմության արտարածչան վերականք կամ պատմական արտարածչան վերականքն ու Հակառակ ոգևորության, բայց Օսմանյան իշխանությունների համար գլխավոր խնդիրը կմնար Ռուսաստանի վերջնական հերացումը Կովկասից, որովհետև պատրանքներ չունեին, որ Ռուսաստանում ստեղծված իրավիճակը ժամանակավոր էր եւ ցանկացած օր ռուսական իշխանությունները կարող էին վերադառնալ, տարածաշրջան կարող էին վերադառնալ Կովկաս։ Ուրեմն Օսմանյան կայսության համար առաջնահերթ խնդիրը կայսության եւ ռուսական รัสական կայսության միջև ստեղծել արգելակող գոթիկ կամ բոֆերային գոթի, ինչպես ընդթնված է սել այսօր։ Ուրեմն, բոլշևիկյան հեղաշրջումեն հետո Անդրկովկասի کارխավիճակը նաև շատ անորոշ էր, որովհետև Թիֆլիսում գործող քաղաքացիական իշխանությունները կամ ինչպես գիտենք, Օզակոնը այդ ժամանակ չեր ենթարկվում բոլշևիկյան իշխանություններին, բայց միաժամանակ ընդդում էր, որ Կովկասը կամ Անդրկովկասը ռուսական քաղաքացիան կամ ժողովրդավար եւ միացյալ ռուսական քաղաքացիան մի մասն է, անբաժան մի մասն է։ Հետևաբար 1918-ի սկիզբը անկախ չան մասին խոսին դեռ շատ շուտ էր ու ուղակի քննարկման թեմա չէ Կովկասյան ժողովուրդների համար։ Հունվար 1918-ին, երբ Պրեստիտովսկու բանակցություններ արդեն ընթացքում էին, Էնվեր-փաշան առաջաց cashում մի շատ կարևոր միտք առնваզոն Օսմանյան իշխանությունների համար, որը հետագայում ունենալու է մեծ ազդեցություն Կովկասի ժողովուրդների վրա։ Ուրեմն Էնվեր-փաշան ասում է, որ Անդրկովկասի պետությունը պետք է անկախանա կամ Անդրկովկասը ինչ որ պետություն պետք է անկախանալ, որը այսպես ասած բուֆերային գոտի է ստեղծում ռուսական եւ ոսմանյան ազդեցությունների միջև երկրորդ թեզը այսպես ասած որ Էնվեր պաշան առաջերքաշուն դա կապված էր ուղղակի հայերի հետ որևէտեւ ըստ Էնվերի եթե հայերը միանային վրացիներին եւ կովկասյան մուսուլմաններին թաթարներին կամ ադրբեջանցիներին ուղղակի հայերի ազդեցությունը կնվազեր եւ կչեզոքացվեր որովհետեւ գերիշխող տարը այդ ժամանակ կլինային վրացիներն ու մուսուլմանները Ուրեմն ហ៊ុន վարի իննին Էնվեր Փաշան Արևելյան ճակադի հրամանատար Վեհի Փաշային գրում է եւ ասում է ի՞նչ տեսք կան ձևել ստանա այս Անդրկովկասյան պետությունը անմիջապես եւ պաշտոնապես պիտի ճանաչենք։ Ուրեմն սա հստակ ձևակերպում է ហ៊ុន վարի 1918-ին։ Այսուհետ առաջի հարաբերությունները ստեղծվում են կամ առաջին կապերը ստեղծվում են Վեհիպ pašայի եւ Անդրկովկասի արդեն ցեյմի կամ կոմիսարիատի энерգետիկ աշխների միջև Վեհիպը նույնիսկ Թիֆլիսի քաղաքացիական իշխանություններին հարavirում է Պրեստիտովսկ մասնակցելու անաքսիչներին, որտեղ պետք է քննարկվեր նաև անդրկովկասի հարաբեական անկախության հարցը եւ պաշտոնապես ճանաչում ստանար Օսմանյան կաշչունից, բայց ինչպես գիտենք, Սեմը մերժում է առաջարկը, Սեմի էներգայաշինները մերժում են առաջարկը։ Հունվար 1918-ին եւ անաքսիչների առաջին բուլը, ինչպես ասացինք, ավարտվում է Գերմանական բանակի առաջխաղացումով, Օսմանյան բանակը նույնպես շարժվում է դեպի Կովկաս։ Օսմանյան հրաանտարությունը այդ ժամանակ նախաձեռնությունը հիմնավորում է այն բանով, որ հայկական գունդերը, որոնք ստեղծվել էին ռուսական բանակի հետ քաշումից կամ դասալուկություններից հետո ուղակի կօտորում էին արևելյան նահանգներում ուսուլման աշկաբնակչությունը դա առաջին պատճառ կամ հիմնավորումներ, որոնք ներօր որ են իրականացումել հրամանատարությունը իսկ երկրորդ պատճառը ավելի շատ լոգ, լոգիստիկ պատճառ էր որովհետև ոսմանյան հրամանատարությունը ուզում էր Տիրանա ռուսական զինամթերքի եւ մթերքի պաշարներին, որոնց գօտչուն ունեին արևելյան նահանգներում ուրեմն փետրվար 24 1918-ին ոսմանյան զորքերը մտնում են Տրաբիզոն քաղաք Իսկ մի քանի օր յետք արդեն ստորագրվում է Պրեսլիթովսկու պայմանագիրը՝ ուղակի կադարված իրովչան առաջ դնելով Կովկասյան կո, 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 քաղաքացիական իշխանությունները կան Սեյմը։ Օսմանյան падվիրագությունը, որ մինչ այդ գործում էր Դրաբիզոնում, հրավիրում է Սեյմի ներկայացուցիչներին և մատնանշում է այն փաստը, որ ռուսական իշխանությունները բոլշեρικյան իշխանությունները ընդունել են Brest-Litovsk-ի պայմանները, իսկ եթե Andrkov-ը ասենք Իրան համարում է ռուսական կայսության անбаժան մի մասը, ուրեմն պարտավոր են պայմանագրի պայմաններով առաջնորդվել եւ այդ 3 նահանգները զիջել։ Միջանածությունները դրաբիզոնում շարունակվում էին, Օսմանյան բանակը նաև շարունակում է առաջ խաղացքը, եւ մարտի 4-ին Քյազում-Կարապետիրփաշա եւ Համանատարոջան Օսմանյան զորքերը մտնում են Երզրում կամ Կարին քաղաքը, շարունակելով առաջ շարժվել մարտի 24-ին ուղակի հասնում են 1914-ի ռուս-թուրքական սահմանը։ Այդ ժամանակ գրաուֆ Օրբայը, որ որ որը Օսմանյան իշխանությունների բանակնած կաներկայացուցիչներ դրաբիզոնում, կանչում է same ներկայացնելին եւ ուղղակի առաջարկում եմ որ անկախանան այս փիսով այդ բուֆերային գոտին ստեղծելով ռուսական եւ ոսմանյան հաշիվի չունների միջով։ Ոսմանյան իշխանությունների համար նաեւ առաջնահերթ ռուսաստանի տարածաշրջանի վերադառնալուց առաջ հայկական ինչպես ասացեցինք գորձոնի ճեզոք ճունը եւ հայկական շատ թույլ պետություն կամ ովևէ մեկ քաղաքական միավորի ստեղծումը։ Ուրեմն երկրորդ Բուլղարիաը չստեղծելով Օսմանյան արևելյան ճահանգղին, իտալդականները շատ զգուշային, որ Հայաստանը ինչ ձևով էլ գույն չունենա, ուղղակի լինի թույլ կամ շատ փոքր պետություն։ Եվ որ ապագային հանկարծ չцаրայի անգլիական բանակին եւ չոկտագորձրի որպես անգլիական իշխանությունների համար լծակ։ Ուրեմն տեսնելով Սեյմի ներկայացուցիչների անորոշությունը, հուսանալով ները ռաուֆորբայը ապրիլի 6-ին վերջնակիրა ողարկում ցեյմի իշխանություններին եւ առաջարկում է անկախություն եւ պրեստ լիտովսկու պայմանների ընդունում որպես հետակա բանակցությունների հիմք։ Ի պատասխան, ինչպես գիտենք, ցեյմը նաեւ մերժում է այս առաջարկը եւ պատերազմը հռչակում ոսմանյան իշխանությունների դեմ, բայց ճանաչնալով բավարար ռազմական ուժ, ուրեմն ոսմանյան զորքերը մի քանի օրվա ընթացքում գრავում են պաթումը եւ շարժվում են դեպի առաջ այս անգամ ստիբելով ապրիլի 22-ին որ Սեյմը ուղակի անկախանա եւ կազմվում է Անդերկովկասյան ժողովրդավար դաշնային հանապետությունը Երեք օր հետո ապրիլի 25-ին Օսմանյան զորքերը մտնում են Կարս քաղաք, ուղակի առանց դիմադրության։ Արդեն այս անգամ Բաթում քաղաքի մեջ առանձով բանակցություններում Օսմանյան իշխանությունները պաշտոնապես ճանաչում են Անդրկովկասի հանրապետությունը, սակայն հիննավորում են, որ որովհետև Արինա Արին է ཐապվել, որովհետև պատերազմը հրչակվել, ուղակի նոր տարածքային պահանջներ պետք է դնեն Սեյմից։ Իսկ այդ տարածքային պահանջները ներառում էին ախալ칼ակը, ախալցխան, Գյումրի, Ջուղա եր, եր, եւ Երկաթուղեգիցը, եւ այդ Երկաթուղեգիցի հարակից որոշ տարածքներ Էջմիածնի շրջանից։ Օսմանյան բանագնացները հիմնավորում էին ասելով, որ այդ Երկաթուղեգիցը Կարևոր է ռազմական առումով որպես Օսմանյան զորքերը Կովկասից իրենց միավորները զորավիավորումներ տեղափոխեն դեպի Պարսկաստան, որտեղ արդեն թաղակայված էր անգլիական բանակը։ Բնականաբար, զայս պայմանները վրացիների ու հայերի համար շատ ծանր էին, անտունելի էին, իսկ վրացիները շատ հետաքրքիր էր, որ առանձին բանակցությունների մեջ է մտնում գերմանացիների հետ ու փորձում են ժամանակ շահել, այսպես որ գերմանական ինչ որ çapով երաշխիքներ կամ աջակցություն ապահովելու համար։ Մայիսի 15-ին Վեյդ պաշան շարնակում է ա առաջ խաղացումն Օսմանյան բանակի եւ գրավում է Գյումri քաղաքը։ Մայիսի 24-ին շատ հետաքրքիր հերագիր կա արխիվներում, թալաթ պաշան ալիլ պաշային, որ այդ ժամանակ Պաթոմի բանակցությունների սությու, բանակ գլխավոր ներկայացիչներ գրում է եւ ընդգծում է թույլ եւ փոքր Հայաստան ունենալու աննաժշտությունը։ Սա շատ հստակ գրվում է նանակում, իսկ այս միջոցն է, որ Օսմանյան զորքերը, երբ արդեն Գյումրի քաղաքից շարժվում էին դեպի Երևան, հայերը կարողանում են դիմադրություն կազմակերպել։ Ես Սարդարապատի باشապարանի եւ Ղարագելիցեի երեք ճակատամարտերում հայերական զորքերին եւ ռազմական ուժերին հաջողում է, ասացներ Օսմանյան առաջ խաղացումը այդ ընթացքում վրացիները ստանալով գերմանացիների աջակցությունը եւ երաշխիքները լքում են անդրկովկասյան հարապետությունը եւ հրճակում են անկախություն, որին հետեւում անկախություն, ալով, խորորդը, է նաեւ ադրբեջանական անկախության հայտարարությունը այլ ընտրանք ճունենալով դիֆլիսիայի ազգային խորհրդը մայիսի 30-ին հրճակում է խորհրդի երիշխանությունը հայկական գավառների վրա Պաստածի վերջնը դնել, վերջ դնելով Անդրկովկասի դաշտային ժողովրդավար Հարապետուչանը չկարողանալով ճեղքել հայկական պաշտպանական գիծը հունիսի 4-ին Պաթումիում ստորագրում է խաղաղության եւ բարեկամության այսպես ասած պայմանագիրը Օսմանյան իշխանությունների եւ Կովկասյան երեք նորանկախ հարապետությունների միջեւ այսպես իսով պաշտոնապես ճանաչում տալով այս նորանկախ երեք հարապետություններին Անփոփեն մի քանի եզրաբակի դիտարկումներով ուրեմն Օսմանյան ու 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 իշխանությունների քաղաքացիական եւ ռազմական իշխանությունների կովկասյան քաղաքականությունը պատերազմի առնվազն վերջին երկու տարիներին հիմնված չեր անպայմանորեն ֆանթուրանական կամ ֆանթուրկիստական գաղափարների վրա, բայց ռուսական հեղափոխչան անցերած Արդյունքի զoctվելով Օսմանյան իշխանությունները փորձում էին երեք նահանգներու վերագրումը կամ վերադարձը ներկայացնել որպես պատերազմի հաջողություն, որպես ձերքբերու մ առնվազն ներքին լսարանի համար, հաշվարկելով Ռուսաստանի հնարավոր վերադարձը տարածաշրջան, արգելակող գոտու կամ բուֆերային զոնի մ Գույչունը նախաստվել էր Ռուսմանիան իշխանությունների համար, բայց ոչ անպայմանորեն նորանկախ երեք հանրապետությունների՝ Վրաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի, եւ ինչպես պայմանն ընդած կցույց դիտար, շատ աննպաստ պայմաններում ստեղծվեց ստեղծվեցին այդ երեք հանրապետությունները։ Ռուսական կայսրության փլուզումը անկախությունը հատկապես հայերի համար դարձրեց հեռկա դրված պահանջ, որից խուսափելու այդ ժամանակ իշխանությունները որևէ այլ entrank չունեին և ոսմանյան, այս ոսմանյան զորքերը դիմնային կովկասում և հատկապես բաքու քաղաքում մինչև 1918-ի հոկտեմբերը երբ կստորագրվեր արտեմ մուտրոսի զինադատը եւ այս փիսով փաստացի վերջ կավարտվեր առաջին աշխարհամարտը։